Դուք դիտում եք առաջին լրատվականի հիմնական թողարկումը, բարի երեկո, առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազամբյուղին։ Մայրաքաղաքի կենտրոնական պուրակը կշարունակի իր առաքելությունը, հանրապետության նախագահը հանձնարարել է ապամոնտաժել Մաշտոցի այգում տեղադրված ժամանակավոր կրպակները։ Հարմարավետ աշխատանք, արժանապատիվ վարձատրություն, աշխատանքի և աշխատավորների միջազգային օրն աշխարհում ուղեկցվել է ցույցերով, հանրահավաքներով և իրավապահների հետ բախումներով։ Ավանդույթի համաձայն գարնան վերջին ամսվա առաջին օրը փոքրիկների և ոչ միայն նրանց առջև դռները բացել Երևանի կենդանաբանական այգին։ Հայ-ռուսական դարավոր բարեկամության հերթական խորհրդանիշը բացվել է շուրջ 200-ամյա վաղեմության Օշականի ճակատամարտին նվիրված հուշաքար, որը կվերածվի մատուռի։ Ֆրանսիայի նախագահական ընտրությունների առաջին փուլում 18% ձայն ստացած տեխնացուն կքվեարկի սպիտակ թերթիկով։ Մարին Լը Պենը կոչ է արել ձայն չտալ երկրորդ փուլ անցած տեխնացուներին։ Մայրաքաղաքի Մաշտոցի այգու կրպակները կապամոնտաժվեն, նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հանդիպման մեկնելիս կանգառ է ունեցել Մայրաքաղաքի Մաշտոցի պուրակում։ Հանրապետության ղեկավարը շրջել է պուրակում, դիտել նոր տեղադրված տաղավարները։ Այնուհետև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին ներկայացրել է իր դիտարկումները պուրակի առնչությամբ, հորդորել քաղաքապետին ապամոնտաժել կրպակները։ Նախագահը բարձր է գնահատել Մաշտոցի պուրակում իրենց ծառայական պարտականությունները կատարող ոստիկանների աշխատանքը։ Մաշտոցի պուրակը ժամանակավոր տաղավարներով գեղեցիկ տեսք չունի, նկատել է նախագահ Սարգսյանը պուրակում շրջելիս, խնդրի վրա հրավիրել Երևանի քաղաքապետի ուշադրությունը։ Նախագահի խոսքով Աբովյան փողոցի կրպակներն ապամոնտաժելը մեծ ձեռքբերում էր։ Քաղաքապետարանը ճիշտ վարվեց նաև մարդկանց սեփականության իրավունքի հետ։ Ամեն ինչը ճիշտ է սա։ Քաղաքապետարանը շատ արդյունավետ է աշխատել։ Ճիշտ որոշում է կայացրել, բայց իրոք գեղեցիկ չի եւ լավ կլինի որպես ձևը գտնես, այս ամբողջը ապամոնտաժես։ Սա կլինի շատ ճիշտ որոշում։ 2-3 տարի մեզ պատկերը չի կարող մեր աչքը շոյել։ Իսկ մենք ասել ենք, որ ամբողջ Երևանում աչք շոյող կառույցներ լինի, բայց նորից եմ կրկնում, օրինական ճանապարհով։ Պուրակում Սերժ Սարգսյանին մոտեցավ ակտիվիստներից Մերի Խաչատրյանը, հարց ուղղեց նախագահին կրպակների առկայության մասին։ Կուզենայի իմանալ եւ իմ ընկերների անունից խնդրեի ձեր կարծիքը լսել, այս կառույցների առկայությունը զբոսայգում, ձեր կարծիքը։ Մեզնից յուրաքանչյուրը ցանկանում է, որ քաղաքը գեղեցիկ լինի։ Մեզնից յուրաքանչյուրը ցանկանում է, որ բոլոր բնապահպանական կանոնները պահպանվեն։ Բայց այդ ամբողջը պետք է անենք օրինական ճանապարհով։ Մաշտոցի պուրակին հարակից շենքերի բնակիչները եւ պարզապես անցորդները կողմ են կրպակների ապամոնտաժմանը։ Երևանում անհրաժեշտ է ավելացնել կանաչ տարածքները, խաղահրապարակներ ստեղծել երեխաների համար։ Բնապահպան ակտիվիստների մտահոգությունը տեղին են համարում եւ կարեւորում հանգամանքը, որ նախագահն ընդառաջ է գնացել նրանց։ Դա դրական բան չի, ինքն է միանում ժողովրդի ձայնին։ Ողջունում եմ նախագահի կողմից արված հայտարարությունը եւ գնահատում եմ բնապահպանների այս 80 օրերի տեխնաջան աշխատանքը։ Նախագահ Սարգսյանը այգում մոտեցավ նաև հասարակական կարգի պահապաններին, շնորհակալություն հայտնեց լավ ծառայության համար, նշելով, որ որակի առումով մի քանի քայլ առաջ են գնացել։ Բոլորը դա տեսնում են։ Ես տեսնում եմ, մեր հանրությունը դա տեսնում է։ Մենակ մի խնդիր կա։ Ձեր բերվածի վրա չպետք է կանգնել։ Անընդհատ կատարելագործել։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը նախագահին խոստացավ ձև գտնել, ինչպես պուրակն ազատել կրպակներից, որոշումը քաղաքապետարանը կընդունի վաղը։ Հանրապետության նախագահի առաջարկությամբ վաղ աշխատանքային օրվա ընթացքում որոշում կկայացնեմ Մաշտոցի պուրակի կրպակների ապամոնտաժման վերաբերյալ։ Սև ժամկետներում կապամոնտաժեն կրպակները եւ կշարունակենք բարեկարգման աշխատանքները։ Սոցցանցերում ակտիվ քննարկում է ծավալվել, թե կրպակները կարող են նորից վերադառնալ Աբովյան փողոց։ Տարոն Մարգարյանը բացառեց նման շրջադարձը։ Կրպակներն Աբովյան փողոցից ապամոնտաժվել եւ տարածքը վերադարձվել է քաղաքացիներին։ Արմինե Պետրոսյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Աշխարհի 142-ում այսօր նշում են աշխատանքի եւ աշխատավորների միջազգային օրը։ Մայիսի 1-ն առաջին անգամ նշվել է 1890 թվականին։ Մինչ այդ 1886 թվականի մայիսի 1-ին ամերիկացի աշխատավորները կազմակերպել են գործադուլ աշխատանքային օրը 8 ժամ դարձնելու պահանջով։ Գործադուլն ավարտվեց ոստիկանության աշխատակիցների հետ բախումներով ու արյունահեղությամբ։ Ձերբակալվեցին հուզումների մասնակիցներից շատերը, իսկ կազմակերպիչները դատապարտվեցին մահվան։
1889-ին երկրորդ ինտերնացիոնալի Փարիզյան կոնգրեսը ի հիշատակ Չիկագոյի աշխատավորների ելույթների որոշեց յուրաքանչյուր տարի մայիսի 1-ին ցույց կազմակերպել։ 20-րդ դարի սկզբին հեղափոխական շարժումը տեղափոխվեց Ռուսաստան։ Հետագայում, երբ ստեղծվեց Խորհրդային Միությունը, մայիսի 1-ը նվիրվում էր եւ նշվում էր որպես կարևոր տոն ուղեկցվելով մեծ շքերթով, որին մասնակցում էր գրեթե ողջ հասարակությունը։ Որոշ ընդհատումներով, բայց Խորհրդային վարչակարգի փլուզումից հետո տոնը վերադարձավ նաեւ անկախ Հայաստան։ Տոնի Երևանում նշվել է խաղաղ երթով, ինչպես է նշվել աշխարհի այլ երկրներում, կանդրադառնանք փոքր-ինչ ավելի ուշ։ Կարմիր փողկապներով, տոնական զգեստով, մեդալներով ու բարձր տրամադրությամբ հայ կոմունիստներն այսօր կազմակերպել են ավանդական մայիս 1-յան երթ։ Մի քանի տասնյակ մեծահասակների կողքին աշխատավորության շահերի պաշտպանության համար երթի են մասնակցել նաև երիտասարդներ։ Պատե հառիթն օգտագործելով կոմունիստները նաև գործընկերոջ հետ խոսել են նոր ձևավորվող խորհրդարանում կոմունիստների անելիքների մասին։ Մաշտոցի փողոցից մինչև Շահումյանի հրապարակ կոմունիստների քայլերթին մասնակցել է նաև Սուսան Բադալյանը։ Իմ անունը Կարլեն Այվազյանը, մի հատ լավ նկարա, ձեր ցավը տանի։ Այստեղ են բոլոր շրջկոմները, հարյուրավոր կոմունիստներ մարզերից, Վելիխան Վարդանյանը Արթիկից։ Մասնակցում ենք մենք կոմունիստներս, բոլորս էլ կոմունիստ ենք։ Մայիս 1-յան շքերթին Թորնիկի հետ Մարտունին է ներկայացնում կոմունիստ փոխքաղաքապետ Հարությունյանը, առանց կասկածի խորհրդարան մտնելու են։ Ամենակիշ 10-15% ձայնով։ Շուշանիկ Դավթյանը անդավաճան կոմունիստ է հեռավոր 50-ականներից, երթին միշտ ներկա է։ Ամեն տարի գալիս եմ։ Ինչի՞ պետք է գամ։ Տասնամյակներ շարունակ աշխատել են, նկարը Խերսոնի մարզում միտեղ փակցրած է, ինչպես էինք աշխատում, հիշում է Կարոտով։ Ես աշխատել եմ այն մտքով, որ մանդր պետի համար քրտին թափեմ, առաջ գնանք դեպի կոմունիզմ։ Այստեղ է նաև Տիկին Ջուլիետան, միշտ պատրաստ հարազատ կուսակիցների հետ կիսել տոնական ժամերը։ Սիրում եմ կոմունիստական կուսակցություն, փառք։ Մեր ժողովրդի փառք, մեր կարմիր դրոշին։ Կոմունիստները Պիոններ պալատի նվագախմբի ուղեկցությամբ երթն սկսեցին Մաշտոցի պողոտայից, չէր լռում բարձրախոսը։ Ովքեր ուզում են ունենալ անվճար կրթություն, անվճար բնակարան, անվճար աշխատանքի հանգիստ, մայիսի 6-ին ձայնը տան Հայաստանի կոմունիստական կուսակցությունը։ Կոմունիստների շարքերում այսօր երիտասարդներ էլ կային։ Նրանց ասածը օրենք է, ասում են անում են։ Նաև պիոներներ, նրանք ժպտում էին և ժպիտներ էլ ստանում հարակից շենքերից ու երթևեկող մեքենաների միջից։ Առաջադիմական կոմկուսի առաջնորդը մայիս 1-յան երթին մայր կոմկուսին է միացել արդեն երկրորդ անգամ։ Ժողովուրդը պիտի որ տեսնի իր իսկական բարեկամները ովքեր են եւ ինչպես են նրանք պայքարում նրանց աշխատանքային իրավունքները վերականգնելու համար։ Իշխանությունն ու ունեցվածքը ժողովրդին, ոչ գործազրկությունը, այս համակարգը փտած է։ Առաջին քարտուղարը հենց առաջին շարքում է։ Մայիս 1-յան այս բազմամարդ շքերթը լավ նշան է համարում առաջիկա ընտրական հաղթանակի առումով։ Կոմունիստների համար միշտ խերը շատ է, խեղդում են խերը իրանք վերցնում։ Առաջին քարտուղարը լավ գիտի այս թափով ինչի են վերածելու խորհրդարանը։ Խորհրդարանը գլխի վրա շուռ է գալու, որտեղ հնչելու է բանվորի ձայնը։ Կեցցե մայիսի 1-ը աշխատանք բանվորներին, այլ ստանդարտ կոչերի կողքին կային նաև ինքնաբուխ տարբերակներ։ Նվագախումբն էլ, կոմունիստներն էլ Ամիրյանով հասան Ստեփան Շահումյանի արձանի մոտ և նրա ոտքերի տակ յասամաններ փռեցին։ Սուսան Բադալյան, Հարություն Վարդանյան, առաջին լրատվական։ Նախընտրական քարոզարշավը թեև մոտենում է վերջնագծին, սակայն դաշնակցությունը պատրաստ է մինչև մայիսի 4-ը բանավիճել ցանկացած ընդդիմադիր թե իշխանական ուժի հետ և ապացուցել ՀՅԴ-ի տնտեսական պլատֆորմի իրատեսական և արդիական լինելու հանգամանքը։ ՀՅԴ համամասնական ցուցակը գլխավորող Վահան Հովհաննիսյանը թերահավատորեն է մոտեցել սոցհարցումների նախնական արդյունքներին, խոսել ընտրախախտումների ու խարդախությունների դեմ պայքարելու, դաշնակցության մարտավարական ու ռազմավարական քայլերի մասին։ Ապագա խորհրդարանում դաշնակցությունն ունի հնարավորություն կրկնապատկելու իր ներկայությունը ձևավորելով 25-ից մինչև 30 անդամ ունեցող պատգամավորական խմբակցություն։ Կանխատեսումները ՀՅԴ համամասնական ցուցակը գլխավորող Վահան Հովհաննիսյանինն են, այլ ոչ թե որևէ կազմակերպության սոցհարցման արդյունք։ Ավելին նախընտրական սոցհարցումներին դաշնակցությունը թերահավատորեն է վերաբերվում։ ՀՅԴ ներկայացուցիչը հիշեցնում է, որ նախորդ ընտրությունների ժամանակ այդօրինակ հետազոտությունները դաշնակցության համար կանխատեսում էին ձայների 3-ից 4%-ը, մինչդեռ իրականում կուսակցությունը ստացավ
ունեցավ շուրջ 17% քվե։ Գիտակցաբար քվեարկողների, այսինքն բնակչությունից քաղաքացի դարձած մարդկանց տոկոսը իսկապես սկսում է աճել։ Անդրադառնալով ընտրությունների վերահսկման մեխանիզմներին, ՀՀԴ ներկայացուցիչը նախ նշեց, որ կուսակցությունն ունի սեփական մեխանիզմները, պարզապես նախընտրում է չխոսել դրանց մասին։ Ընդհանուր առմամբ, ըստ Վահան Հովհաննիսյանի, այս հարցում հաջողություններ գրանցելու համար քաղաքական ուժերը պետք է միասնական մոտեցում ցուցաբերեն, ինչպես դա տեղի ունեցավ մի քանի օր առաջ։ Վահան Հովհաննիսյանը լուրջ հաջողություն է համարում ընտրությունների հաջորդ օրը ընտրողների անունները ցանկով հրապարակելու հայցով Դաշնակցության եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության Սահմանադրական դատարան դիմելու քայլը։ Միաժամանակ Վահան Հովհաննիսյանը նշեց, որ ընտրությունների թափանցիկությունն ապահովելու շուրջ համագործակցությունը կրում է տեխնիկական բնույթ եւ ծայրահեղ անհավանական է, որ ապագա խորհրդարանում Դաշնակցությունը կոալիցիա կազմի ԲՀԿ-ի կամ ՀԱԿ-ի հետ։ Դաշնակցական գործիչը նաև ներկայացրեց ընտրությունների արդյունքների դեմ բողոքի ակցիաների նկատմամբ կուսակցության դիրքորոշումը։ Եթե ժողովուրդը ձեզ ձայն չի տվել, բողոքելու տեղ չունեք, ուրեմն ձեր մեջ մանեկեք սխալները։ Անհասցե եւ անհիմն բողոքը արդյունք չի բերում, բերում է զոհեր։ Դրա ականատեսն էլ եղել ենք։ Եթե մեր ներկայացուցիչները, իսկ ես հույսով եմ, որ այս միացյալ շտաբի ներկայացուցիչները որպես դիտորդներ, որպես հանձնաժողովի անդամներ, հիմա մշակում է գնում այն մեխանիզմների, որոնցով պետք է բողոքը, գանգատը, խարդախության բռնելը ապացուցելի դառնա։ Թեև քարոզարշավը մոտենում է ավարտին, Վահան Հովհաննիսյանը վերահաստատում է կառավարող կոալիցիայի ներկայացուցիչների հետ բաց եւ հրապարակային բանավեճ ունենալու իր ցանկությունը, նկատելով, որ պատրաստ է հիմնավորել կուսակցության նախընտրական ծրագրի եւ քարոզարշավի ընթացքում Դաշնակցության ներկայացուցիչների կողմից արված խոստումների իրատեսական լինելու հանգամանքը։ Դրանք ի դեպ հիմնականում վերաբերում են նվազագույն աշխատավարձի եւ բյուջետային ծախսերի ավելացմանը։ Լուսինե Մկրտչյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Օրինաց երկիր կուսակցության մարզային հանրահավաքների ծրագիրը եզրափակվեց Վանաձորում, ՕԵԿ մարզի տարբեր բնակավայրեր գնալու փոխարեն գերադասեց մեկ միասնական հանրահավաք անցկացնել Վանաձորում, որին սակայն մասնակցելու են եկել հարևան տարածաշրջաններից։ Դիմելով հավաքի մասնակիցներին կուսակցապետ Արթուր Բաղդասարյանն ասել է, որ հաջորդ խորհրդարանում հայտնվելուն պես ՕԵԿ ձեռնամուխ է լինելու նոր օրինագծերի մշակմանը, որոնք կյանքը կդարձնեն բարեկեցիկ, քաղաքացիները կլինեն սոցիալապես պաշտպանված ու արժանապատվորեն վարձատրվող։ Օրինաց երկիր կուսակցությունն իր գործունեության 15 տարիների ընթացքում անցել է հաջողությունների եւ փորձությունների հետաքրքիր ու դժվարին ուղի։ Այս տարիներին ժողովուրդն իր կողքին տեսավ ոչ թե իր քվեն չարաշահող, այլ իր կամքն արտահայտող եւ իր շահերը պաշտպանող քաղաքական ուժ, բացելով հանրահավաքն ասած կուսակցության առաջնորդը։ Առաջիկա 5 տարիներին ՕԵԿ-ի գերխնդիրն է լինելու երկրում այնպիսի փոփոխությունների իրագործումը, որի արդյունքում մարդիկ կապրեն օրենքի երկրում, որ մարդը կարող է ակնկալել պետությունից աշխատանք, արժանապատիվ վարձատրություն, իսկ անվտանգ ու բարեկեցիկ ապրելը եւ իր իրավունքների ու ազատությունների իրականացումը կդառնա կենսակերպ։ Հայաստանի արդյունաբերական ձեռնարկությունների մի մասը թալանվեց։ Մետաղի ջարդոնի տեղ տարան վաճառեցին Պարսկաստանում։ Մարդիկ կան, որոնք կոպեկներով դարձան հիմնարկ ձեռնարկությունների տերեր եւ ոչ մի բան չարեցին այդ ձեռնարկությունները։ Ոչ աշխատացնելու, ոչ էլ այսօր են անում շատ-շատերը։ Մատը մատի չէ խփում, որ այդ գործարանները աշխատեն։ Մենք գտնում ենք, որ այս մարդկանց այս ձեռնարկությունների հետ կապված պետք է հստակ պետական քաղաքականություն լինի։ Մեկը ամարդը առելա գործարան, կոպեկներով, ոչ մի բան չի արել, դրանք դի կանչել ասել այնգեր, այս գործարան դու ինչի չես աշխատացնում, ինչա քեզ պետք որ աշխատացնես։ Հայաստանում այսօր բնակչության եկամուտների տարբերությունը ամենահարուստ եւ ամենաաղքատ խմբերի միջև անջրպետը հասել է մտահոգիչ սահմանի։ Աճում է աղքատ մարդկանց քանակը, աշխատանքի ցածր վարձատրությունը խափանում է ազնիվ ճանապարհով փող վաստակելու ցանկությունը։ Թոշակների եւ նպաստների մակարդակը հնարավորություն չի տալիս պահպանել առողջությունը, ապրել արժանապատիվ կյանքով։ Հայաստանում այսօր տարբեր ոլորտներում մենք ունենք պաուզներ, ունենք աշխատատեղերի ռեսուրսներ ու ռեզերվներ, որոնք ճիշտ չեն օգտագործում, քանի որ շատ հաճախ մի ձեռքը չգիտի, թե ինչ է անում մյուս ձեռքը։ Աշխատատեղերի ստեղծումը ներկայումս կարևորագույն սոցիալ-տնտեսական հիմնախնդիրն է։ Այստեղ է գտնվում աղքատության հաղթահարման, արտագաղթի կասեցման, մարդկանց բարեկեցության, բարձրացման եւ արժանի ապրելակերպի ձևավորման բանալին։ Մենք գտնում ենք, որ երկրի համար ռազմավարական նշանակություն ունեցող ձեռնարկությունները, այնպիսին ինչպիսին Վանաձորի Քիմբրոմն է, Նայիրիտն է, դրանց հետ կապված պետք է կիրառել երկու մոտեցումներից մեկը, առաջին կամ ուղղակի պետականացնել, դարձնել պետության հովանու տակ գործող ձեռնարկություն, կամ երկրորդը ցուցաբերել կոնկրետ պետական հոգացություն, ֆինանսավորում, հստակ աջակցություն։ Անելիքները շատ են նաև կրթության եւ առողջապահության ոլորտներում։ Բոլոր այդ ծրագրերը պետք է հանգեցնեն թե կրթության եւ թե առողջապահության մատչելիության բարձրացմանը։
Օրինակ երկիր կուսակցությունը գտնում է, որ այսօր Հայաստանում շատ ոլորտներում անհրաժեշտ է փոփոխություններ, համարձակ փոփոխություններ, նորարարական փոփոխություններ։ Այսօրվա ժամանակակից աշխարհում որոշիչը ռումբերը ու հրթիռները չեն ելնելու են մրցունակ գաղափարները, կրթված, խելացի, կիրթ մարդիկ, որոնք երկիրը առաջ տանեն։ Կենսաթոշակային ոլորտում ՕԵԿ-ը կարևորում է կենսաթոշակային պետական համակարգի արդյունավետության բարձրացումը, աշխատավարձի եւ ստաժի հաշվարկման սահմանափակվող գործակիցների վերանայումը։ Տեսեք, ազգ ենք, ժողովուրդ ենք, հավաքվել ենք։ 3 միլիոն մարդ յակայա չկա, որից 175,000-ը հաշմանդամ են, 8,000 մանկուց հաշմանդամ, 40-50 հազար փախստականներ։ Այս մարդիկ կաջակցության կարիք ունեն։ Այսօր առողջ մարդը չի կարող իր խնդիրները հոգալ, ուր մնաց հաշմանդամը։ Մենք առաջարկում ենք բոլոր սոցիալական խավերի հետ կապված հատուկ պետական քաղաքականություն, հատուկ պետական հոգատարություն ու մոտեցում։ Այդ ամեն ինչը հնարավոր անել միայն օրենքների միջոցով, հետևողական պայքարելով, որպեսզի այդ օրենքները մի կողմից ընդունվեն, մյուս կողմից կյանքում ռեալ աշխատեն։ ՕԵԿ-ը ծրագրում է օրենսդրական աշխատանքներ իրականացնել այն հաշվով, որ պետությունը երաշխավորի մատչելի բնակարան ունենալու հասարակության յուրաքանչյուր կարիքավոր անդամի իրավունքը։ Դա իրականացնելու համար պետությունը կկիրառի տարբեր գործիքներ՝ մատչելի վարկեր, համաֆինանսավորում, պետական բնակարան եւ այլն։ Հանրահավաքի հռետորները լոռեցիներին կոչ արեցին մայիսի 6-ին գնալ ընտրության եւ իրենց ձայնը տալ ՕԵԿ-ին։ Քանի որ հենց ՕԵԿ-ն է եղել բոլոր այս տարիներին սովորական քաղաքացու իղձերի ու ցանկությունների արտահայտողն ու իրականացնողը խորհրդարանում։ Հրաչապապինյան, Լիդիոչյան, առաջին լրատվական։ Առաջին հարցազրույցում այսօր կհյուրընկալվի Արթուր Բաղդասարյանը, հարցազրույցը դիտեք 23:25-ին։ Երեք ժառանգության առաջնորդն այցելել էր Շիրակի մարզ, սակայն այս անգամվա հանդիպումը 4-րդ իշխանության ներկայացուցիչների հետ էր։ Ռաֆի Հովհաննիսյանը վստահություն է հայտնել, որ Հայաստանի քաղաքացի մայիս 6-յան իր քվեով ձևավորելու է նոր Հայաստան, որը որակապես այլ երկիր է լինելու։ Առաջիկա խորհրդարանական ընտրություններն ըստ Ռաֆի Հովհաննիսյանի լինելու են քաղաքացու արժանապատվության եւ իրավունքների իրացման հնարավորություն։ Ռաֆի Հովհաննիսյանը նախընտրական քարոզով դարձյալ Շիրակի մարզում էր։ Այս անգամ հանդիպումը ոչ թե բակից բակ շրջելով ու յուրաքանչյուր ընտրողի հետ բարեկամական ձեռքսեղմումով, այլ ասուլիսի ձևաչափով էր։ Մի շաբաթ անց ընտրությունները եւ արդեն ժառանգությունը կարող է հավաստել ձեզ առանց ավելորդ քարոզչության, որ մենք զգում ենք թե Գյումրիում, Շիրակի ամենադարբեր բնակավայրերում, մայրաքաղաք Երևանում ոգու փոփոխություն, ոգու գիտակցության փոփոխություն, երբ շարքային հայ մարդը զգում է, որ այս անգամ մի փոքր ուրիշ է լինելու։ Ռաֆի Հովհաննիսյանը շարքային քաղաքացու մոտ նկատելով գիտակցության փոփոխություն առաջարկում են նոր Հայաստանի ժառանգության ծրագիրը եւ վստահ է Հայաստանի քաղաքացին իր ընտրությամբ մայիսի 6-ին անակնկալ կմատուցի։ Ոչ միայն անակնկալ աշխարհին, անակնկալ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, այլ անակնկալ, որ մեր քաղաքացին կարող է դուրս գալ գաղվածության, վախի, անորոշության այդ խորցանուտից եւ ասի, որ ես քվեարկում եմ իմ երկրի ապագայի համար։ Մենք կասկած չունենք, որ այդ ոգու փոփոխությունը, եթե ճշգրիտ ձևով, ազատ ձևով արձանագրվի մի շաբաթ անց, կունենանք նոր ազգային ժողով, նոր մեծամասնությամբ, նոր կառավարությամբ, նոր մարզպետներով եւ նոր նախագահներով եւ ժառանգությունը համեստաբար այդ առանցքներից մեկը կլինի այդ փոփոխության։ Անկախության հռչակումից 2 տասնամյակ անց նույնիսկ մեր երկրի առջև գերխնդիր է մնում ինքնիշխան ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետության կայացումը, որտեղ մարդու արժանապատվությունը եւ հիմնարար իրավունքները բարձրագույն արժեքներ են, վրդովվում է բանախոսը։ Հավանաբար Գյումրիում նույնպես տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետության դատախազությունը գլխավոր դատախազի մոտ ներկայացրեց այն թերթիկների շնորհանդեսը, որը տարածում են մեր քաղաքացիներին, որտեղ գրված է այն մասին, թե ինչ պատիժ է սահմանված ընտրագործիկ կաշառք տվողին եւ ստացողին։ Եթե բաժանել են պատժաչափի մասին տեղեկացնող թերթիկները, ինչու չեն գրել համապատասխան հեռախոսահամարներ ահազանգելու համար, դժգոհում է Լարիսա Ալավերդյանը, իսկ Ռաֆի Հովհաննիսյանը կոչ է անում։ Որոշ բաներ կան, որ ուղղակի մեր թորնիկների պիտի չթողնենք, մեր կյանքի ընթացքում պիտի փոխենք, եւ այն, որ Երևանում, թե Գյումրիում կամ այլ տեղերում մի թաղ կամ համայնք կա, որ կարող է լինի հանրապետական, մյուսը բարգավաճ, մյուսը երրորդ, մենք այս կուսակցական, հատվածական
փոքր մտայնությունից դուրս պիտի գան։ Մենք պիտի ազատենք մեր երեխաներից այս գուսակցական դրոշներից եւ քաղաքը, մարզը, երկիրը վերադարձնենք Հայաստանի քաղաքացուն։ Աննա Մարտիկյան, Տարոն Բալոյան, Առաջին լրատվական։ Մայրաքաղաքի ազատության հրապարակում քիչ առաջ կայացել է Ժառանգություն կուսակցության համերգ հաղթահավաքը։ Կուսակցության ղեկավար վերահաստատել է Ժառանգության հանձնառությունը պայքարել հանուն ազատ ու արդար, ինչպես նաև ժողովրդավարական ընտրությունների անցկացման։ Ժառանգության խորհրդարանական խմբակցությունը փոքրաթիվ է եղել անցած գումարման ազգային ժողովում։ Ռաֆի Հովհաննիսյանը վստահ է, որ այս ընտրություններից հետո իրենք մեծամասնություն են կազմել խորհրդարանում եւ ձևավորելու են կառավարություն։ Մերժում են կուսակցականությունը, կեղծ եւ անցողիկ հատվածական դրոշակները։ Այսօր ազատության հրապարակում իր ելույթը այսպես սկսեց Ռաֆի Հովհաննիսյանը, իսկ մայիսի 6-ին նրա խոսքով հայ ժողովուրդը աշխարհին մատուցելու է մեր պետականության պատմության ընթացքում ամենամեծ անակնկալը։ Եվ դա այն է, որ հայ մարդը ազատագրված իր հողում անվախ եւ անգախ կարող է ազատ իրավունքով, սահմանադրությամբ իշխանություն փոխել եւ ժողովուրդը ունենալու է իր նոր մեծամասնությունը ազգային ժողովում եւ կառավարությունում։ Ժառանգության առաջնորդը խոսեց մեր հաղթական տարեդարձների մասին։ Մայիսի 9-ի, երբ նշելու ենք ոչ թե անցյալի կորուստը, այլ Շուշիի ազատագրման 20-ամյակը, եւ մայիսի 28-ի Առաջին հանրապետության հռչակման տարեդարձի մասին, առանց որի այսօր այստեղ չէինք լինի։ Մեզ պատկանող այս հրապարակում, մեր մայրաքաղաքում եւ մեր երկրում մենք մայիսի 6-ին ասելու ենք ազգային շահ, պետության ինքնիշխանություն եւ հայ մարդու թակավորություն սեփական երկրում։ Մենք միասին սարեր ենք շարժելու եւ մայիսի 7-ին լինելու է ոչ հանրապետական, ոչ բարգավաճ, ոչ դաշնակցական, ոչ ժառանգություն անգամ, այլ միմիայն Հայաստանի Հանրապետության երակույնը եւ մեր երեխայի ապական սեփական երկրում։ Քարոզարշավի ընթացքը ժառանգականները բավարար են գնահատում։ Նրանց խոսքով այս քարոզարշավն առանձնացավ նրանով, որ իրեն կարողացան ժողովրդին հասցնել իրենց գաղափարներն ու քաղաքական ուղերձները։ Ռուբեն Հակոբյանի խոսքով լրատվական դաշտը եւս բոլոր քաղաքական ուժերին հնարավորություն տվեց ինքնաիրացվել քարոզարշավի ընթացքում։ Արդյունքի առումով իհարկե հետո մենք մեր գնահատականը կտանք, բայց բոլոր դեպքերում կարծում եմ ստվերային պայմանավորվածությունները շատ են քաղաքական ուժերի մոտ։ Գուցե դա էլ ինչ-որտեղ էլի արդյունքով կերևա, բայց համեմատության մեջ ասեմ, 22 տարի ակտիվ քաղաքականության մեջ եմ, զուտ քարոզչական առումով սա առանձնացավ եւ ես շնորհավորում եմ եւ լրատվական դաշտին եւ ինչու ոչ ժողովրդին, որ հնարավորություն ունեցավ ծանոթանալու, գնահատական տալու, կարծիք կազմելու քաղաքական ուժերի մասին։ Ժառանգության փոխնախագահի խոսքով իրենց քարոզարշավն իհարկե ստանդարտ չէր։ Բազմամարդ հրապարակներ չէին հավաքում, այլ նախընտրում էին ուղիղ եւ անհատապես շփվել մարդկանց հետ։ Որպես քաղաքացի, բարձ քաղաքացի, ես շատ կուզենամ, որ ընտրություններից հետո ի սրտե շնորհավորեմ ցանկացած կուսակցության ով որ գաղթի եւ ժողովրդին։ Ես սպասում եմ, կարծում եմ ամբողջ ժողովուրդն է սպասում այդ օրը։ Ընտրությունների արդյունքներից հետո բարձ կդառնա եւ բուն մայիսի 6-ից հետո բարձ կդառնա, մենք կարող ենք այդ ցանկությունը իրականացնել թե ոչ։ Մի բան կարող եմ հստակ ասել։ Մենք կլինենք այն ուժերից մեկը կամ այն ուժը, որ եթե արդար ընտրություններ տեղի ունենան, հրապարակային շնորհավորենք եւ ավտողին եւ ժողովրդին եւ պարտուղին նաեւ ասենք մեր խոսքը։ Բայց մի երկու օր սպասենք։ Ժառանգությունն իր ամփոփիչ հավաքը հրավիրելու է մայիսի 3-ին, ժամը 7-ին Ազնավուրի հրապարակում, որտեղ ելույթ են ունենալու ժառանգության ցուցակի առաջատար եւ մեծամասնական տեխնացուները։ Տաթևիկ Նալբանդյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Քվեարկության օրը Հայաստանյան լրատվական կայքերը հակերային գրողներից պաշտպանելու համար Հանրապետության նախագահի հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոնը սեմինար է անցկացրել ոլորտի փորձառու մասնագետների հետ։ Տեղեկատվական անվտանգության խնդիրներից էականն ինտերնետ կայքերին ապօրինի միջամտությունն է։ Մասնագետների խոսքով ամենամատչելին ու տարածված է ինտերնետային DDoS հարձակումներն են, որոնք ի դեպ քրեորեն պատժելի արարք են։ Ծրագիրը մշակելիս հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոնը հաշվի առել ոչ միայն հայաստանյան տեղեկատվական դաշտի վրա ադրբեջանական ու թուրքական պարբերական հարձակումների փորձը, այլև նախընտրական Ռուսաստանում ստեղծված իրավիճակը, երբ քաղաքական մրցակիցներն օգտագործելով DDoS-ի զինանոցը
մինչև 50,000 վարակված համակարգիչներ գրոհեցին միմյանց տեղեկատվական հարթակներին։ Պաշտպանության ընթացքում ներգրավում են գործընկեր մասնագիտացված ձեռնարկություններ Ռուսաստանից եւ արտասահմանից եւ ստեղծվում է պաշտպանության մի համակարգ, որը ճեղքել չեմ ասի անհնարին է, բայց շատ ավելի բարդ է, քան երբ որ դու հույսը դնում ես պարզապես քո սերվերի հզորությունների վրա։ Ապրիլի 30-ին Տավուշի մարզի Բերքաբեր բնակավայրի մերձակայքում ՀՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակն անցկացրել է հայ-ադրբեջանական սահմանագծի դիտարկում։ Մինչ այդ ՀՀԿ պաշտոնյաներին ներկայացվել է հայ-ադրբեջանական շփանգծում տիրող իրավիճակը, ադրբեջանական զինուժի կողմից հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի վիճակագրությունը, շփանգծում դիպուկահարների գործողություններին վերաբերող հարցեր։ Դիտարկումն անցել է առանց միջադեպերի, լուսանկարահանման և տեսագրման միջոցով արձանագրվել է ապրիլի 25-ին ադրբեջանական կողմից գյուղի գնդակոծման հետքերը։ Նախքան Դովեղ գյուղ այցելել է ՀՀԿ գործող նախագահի ներկայացուցչի դաշտային օգնականները, Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչների ուղեկցությամբ եղել են ապրիլի 26-ին պայմանագրային 3 զինծառայողների զոհվել վայրում, Այգեպար, Մովսես գյուղերի միջև ընկած ճանապարհահատվածում, Բերդի ռազմական ոստիկանությունում մանրակրկիտ զննել են հարձակման ենթարկված մեքենան և նկարահանել այն։